Մեգ ախլավարդ, կալակ թպիլիսիս, ասորմոզ դա վետոտմտես Սաջարոս սկոլիս, իստորիս պետագոգի, Քոչա գուրգենից է, ամ սկոլիս խոպիրի դիրեկտորի, ատից է ինձ ադիվի խավի ամ սկոլիս դիրեկտորի, դղես մովետի, ռոմ չեմ սկոլեգեպտան էրթատ, դա մետիք սիրեբինա, կամա մեխատա սոլիդարովա, ռոգոց պետագոգս դա մոկալակես, իմ այուտանելի սաշինելի դա կոշմարուլի պակտեպիս միմարդ, ռոմելի սխդեպոդա չոնս սիխեպիս։ Մեկ իմիցոդի ռոմ պասադուրի իղո, էգրեցոդեպուլի սակաշուլիս դեմոկրատիա, սակարտելոշ Պեդագոգի կացի, ոզդատուամ ենց լիսկոլիս դիրեկտորով մակս դա, որմոզ դա ատիտ տրիստաժի մակ մասայելով միսա։ Հոգործ արմովիտ գենդի իմաս ռոմես էիգի, խութմետի, թեքսմետի, չումետի, թրամետի, Սխատաշորիս չվեն դղեիդան վիծղեպտ պարտոմաշտաբի են ակցիսև Սակարտոլոս մասեպլովա, ռոգոց կալի է բիսե մոյդեպի ծեսեգի Սակարտոլոս, դա դավանախեպտ մամանսը դա մամանս, այս ուգդիդան միրեկավար Հելի սակատոլով պեղզետ գազտ է հերտի մասեմելի վերնախ է, մեր իկ, միտինգզ է, իմ ակցիազ է դա, ես է իկի պրեսաշի, տելևիզիաշոն, երտ մասալ է պես գամոյան խատա, տավիսի պոզիցիա, ես տագետի է, Սամագալի թոքմենև չայդին է դա գիատ տկայիս, հասած զալիան բերի պետագոգի վերբետավսրոմ տկասք, էրձոտ վերբետավ են պետագոգեպի տկան իս ռիալովար ացարիս, արշեից լեպա մոծալադ է խելի սուկլեպիս գեշինոդես, ռոցախար պետագոգի, դա գեշինոդես իմ խելի սուկլեպիս ռոմելից բավշեպսած ամեպ սիխեշի։ Պետագոգիս թույս ես ունայիկոս պիրոլ ռիկշի մի ուղեբելի, ամի տոմացարիս դղես պատոնի Քոչա գուրգենիձիս ամգարի ղիա պրոտեստի Սամագալիթո դա սանակևոյի մեդիարում ամաս սխապ պետագոգևից մի բացավ